Իրադարձությունների զարգացմանը շարունակում են քետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում բարիօր տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը։ Կառավարության այսօրվա նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ եթե Ռուսաստանը որևէ օբյեկտիվ պատճառով չի կարող իր պարտականությունն իրականացնել Արցախում, պետք է դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, ազանգելով քաղաքացիական բնակչության զանգվածային սպանությունների և քաղաքացիական ենթակառուցվածքների ոչնչացման վտանգի մասին։ Փաշինյանը կարևոր և անհետաձգելի համարեց, որ Հայաստանը միջոցներ ձեռնարկի ցեղասպանությունների կանխարգելման միջազգային մեխանիզմների գործարկման ուղղությամբ, ըստ էության ասելով, որ արդեն հանձնարարականներ տվել է արտգործ նախարարությանը։ Լեռնային Ղարաբաղի Հադրութի շրջանի, Շուշի, Մարտունու, Մարտակերտի շրջանների, Շաումյանի, Գետաշնի, Լաչինի և Լեռնային Ղարաբաղի Հարակի ցայլ շրջանների հայերի վերադարձի միջազգային մեխանիզմեր պետք է գործարկվեն, կրկին հայտարարել է Նիկոլ Փաշինյանը, տեղեկացնելով այս առումով եւս արտգործ նախարարությանը համապատասխան հանձնարարություն է տվել, պաշտոնական բանակցություններ սկսել ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի հետ։ Թեմայի շուրջ զրուցելու համար Ստեփանակերտից այս պահին մեզ է միացել Արցախի ազգային ժողովի պատգամավոր արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Արամայիս Աղաբեկյանը։ Պարոն Աղաբեկյան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Վարչապետի այսօրվա հանձնարարականները և իմ մեջ բերած հայտարարությունները ինչպես եք գնահատում։ Բարև ձեզ, բավականին դրական եմ գնահատում, որովհետև կոնկրետ այս իրավիճակում, երբ որ ադրբեջանական կողմը փորձ է կատարում ցանկացած ճանապարհով հայաթափել Արցախը, Հայաստանի Հանրապետության կողմից պետք է դիվանագիտական բոլոր հնարավորություններն ու խողովակները օգտագործվեն այն կանխելու համար, ինչ վերաբերվում է Ռուսաստանի կողմից ՄԱԿ-ին դիմելու և որոշակի, ես եթե մի քիչ փակագծերը բացենք, որոշակի խաղապահ առաքելության համար հիմքեր ստեղծելու վերաբերյալ, ապա այդ մասով նույնպես ես համաձայն եմ, ավելին համոզմունք ունեմ, որ եթե հաշվի առնելով այս թեմայով ես մեկ անգամ ձեր եթերում խոսել եմ, հաշվի առնելով այն, որ այլ խաղապահ առաքելության պարագայում խնդիր ենք ունենալով, որովհետև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում տրամաբանորեն է, որ Ռուսաստանը պետք է դեմ քվեարկի այդպիսի առաջարկության վերաբերյալ, ապա հենց թող ռուս խաղապահներին տրվի այնպիսի մանդատ, որպեսզի իրենք կարողանան իրենց առաքելությունը 100%-անոց իրականացնեն, և այո, այդ մեխանիզմները պետք է գործարկվեն, և արցախայությունը պետք է տեսնի հստակ կոնկրետ խաղի կանոններ, քանի որ հարցը վերաբերվում է իր կյանքին և իր բնակությանը, ու իր հայրենիքում իր բնակության։ Տեսեք, ինչն է հետաքրքիր, Փաշինյանի այս հայտարարությունը հնչում է ըստ էության օրեր առաջ Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցից հետո։ Կա այն տպավորությունը, որ այս առաջարկը, որի մասին Նիկոլ Փաշինյանը այսօր հայտարարեց, ինչ-որ առումով համաձայնեցված է ռուսական կողմի հետ, այսինքն ռուսները ևս ցանկանում են այս մեթոդով կամ միջոցով ստանալ այն մանդատը միջազգայինորեն ճանաչված, որով կարող են օրինակ Արցախում իրավիճակ փոխել։ Դժվարանում եմ պատասխանել այդպիսի պայմանավորվածություն կա թե ոչ, բայց այն, որ համենայն դեպս կարճաժամկետ ապագայում և Հայաստանի Հանրապետությանը, և Ռուսաստանի Դաշնությանը, և ինչու չէ նաև ամերիկյան կողմին, արևմտյան կողմին ձեռնտու կլինի այս պահին այդպիսի լուծումը, կարծում եմ սա փաստ է։ Եվ ըստ էության ամենակարևոր հարցը, որը եւ ինձ է հետաքրքրում եւ վստահ եմ նաեւ մեր շատ հեռուստադիտողներին, միջազգային մանդատը ռուս խաղապահներին ի՞նչ է տալու։ Օրինակ, այ ի՞նչ չունեն հիմա եւ ինչու չեն կարողանում այդ իրականացնել, հա, նույն բացել Լաչինի միջանցքը եւ այլն, որ օրինակ միջազգային մանդատ ստանալուց հետո կարող են անել։ Կարծում եմ ամենակարևորը ստանալու է կրակելու պատասխանատվություն եւ կրակելու իրավունք, թե ինչ դեպքում պետք է կոնկրետ հստակ ինչ դեպքում կրակելու իրավունք ունի և ինչ դեպքում կրակելու իրավունք չունի։ Խոշոր հաշվով մարդկանց օբյեկտիվ հարցադրումը նաև հասկանալի է, որովհետև նույն նոյեմբերի 9-ի փաստաթղթով հստակորեն սահմանվում է, որ Լաչինի միջանցքի նկատմամբ ռուսական խաղապահ առաքելությունն է, հենց իր պատասխանատվության ներքո է դա։
Ադրբեջանական կողմը հիմա պնդում է, որ իրենք արդեն իրենց խողովակներով տվել են, որ սա պետական միջոցառում չէ, այնպես չի, որ դա մենք ենք կազմակերպել, սրանք հասարակական կազմակերպություններ են, եւ այն հատվածը, որտեղ որ այսպես կոչված էկոակտիվիստները կանգնած են, դա կոնկրետ ռուս խաղապահների պատասխանատվության գոտին չէ, այսինքն իրենք այդպես են փորձում ձևակերպել եւ պնդում են, որ մենք պետություն չի այդ պարտքած բերել, այդտեղ պետությունն էլ չի կարող տանել կոնկրետ այս հարցի մասով։ Իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ օրինակ մարտի 5-ի դեպքի վերաբերյալ, երբ որ տեղի ունեցել փաստացի ռուս խաղապահների պատասխանատվության գոտում տեղի ունեցել հայ ոստիկանների սպանությունը, մինչ այդ տեղ ունեցած բազմաթիվ դեպքերը, որոնցից կցանկանեի առանձնացնել փարուխի եւ քարագլխի դեպքերը, գնդի վրա հարվածելու դեպքը, երբ որ կոնկրետ ՊԲ-ի վրա է հարված տեղի ունեցել, նման դեպքեր շատ են եղել, դրա համար կոնկրետ հստակեցումը, թե ռուս խաղապահները այստեղ ինչ դեպքում ինչպիսի գործողություն պետք է իրականացնեն եւ միջազգային մանդատը իհարկե միաժամանակ եւ պարտավորեցնող է եւ որոշակի խաղի կանոններ կսահմանի։ Մանդատը հենց դա է ենթադրում։ Դուք մի հետաքրքիր ձևակերպում արեցիք, ինձ համար համենայն դեպս անորոշ, կրակելու իրավունք ստանալու ձևակերպումներ։ Այ օրինակ, երբ որ հաշվի ենք առնում դիվանագիտական եւ աշխարհակաղակական շահերի բերումով այն հարաբերությունները, որոնք Ադրբեջանն ու Ռուսաստանն ունեն, եւ նաեւ արևմուտք Ռուսաստան այն արճակատումը, որը բավական անորոշ չէ եւ իր դրսեւորումները տարբեր տեղ տեսնում ենք, ինչու պետք է Եվրոպան այդ կրակելու իրավունքը տա Ռուսաստանին, մի հատ էլ Ռուսաստանը սպասի, թե, ինչպես ասում են, ռուսական լետ կան կկրակի եվրոպական կամ արևմտյան կողմի թույլ տվությամբ, թե ոչ, ինչու պետք է կրակեն։ Մի քիչ պարզաբանենք այս հատվածը, այնուհետև անցնենք մեր մյուս հարցերի։ Կրակելու իրավունքը ուղիղ չի նշանակում, որ կրակելու իրավունք տալով դու հենց պարտադրում ես, որպեսզի պարտադիր կերպով կրակվի։ Սա փոխզսման մեխանիզմ է, սա հստակ խաղի կանոնների ձևակերպում է։ Պետք է չմոռանալ նաև ձեր հենց ձեր կոնտեքստի շրջանակներում, երբ որ դուք բերում եք, ասում եք, որ Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև որոշակի դաշնակցային հարաբերություններ կան, այդ դաշնակցային հարաբերությունների վերաբերյալ փաստաթուղթ կա ստորագրված եւ այլն եւ այլն, սա կոնկրետ հստակեցնելու է, թե Ադրբեջանը այսինչ գործողության դեպքում ինչպիսի պատասխան պետք է ստանա ռուսական կողմից։ Չեմ կարծում, թե այսպես կոչված ենթադրյալ գնդակը արևմտյան կողմի վրա պետք է գնա։ Սա իհարկե պայմանական եմ ես ասում, ինքը ավելի շատ փոխզսման մեխանիզմ է եւ խաղի կանոնների հստակեցում։ Արևմուտքի շահը դա այն է, ես մի քանի անգամ այս մասին խոսել եմ, արևմուտքի շահը դա տարածաշրջանում այս պահին խաղաղություն ունենալն է, եթե իրենք պատկերացնում են, որ հարավային Կովկասում կարող են հաստատվել, ապա հարավային Կովկասում իրենք կարող են որոշակիորեն իրենց դիրքերը ամրապնդել միայն խաղաղ պայմաններում, որտեղ ռազմական էսկալացիայի ցանկացած բռնկման դեպքում հասկանում ենք, որ տարածաշրջանի վրա ավելի մեծ ազդեցություն եւ գործոն կարող է եւ պիտի ունենա մի շարք ֆակտորներ հաշվի առնելով հենց Ռուսաստանը։ Եվ այս ֆոնին, պարոն Աղաբեկյան, բավական ինձ թվում է հետաքրքիր է հնչում ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Ռասմուսենի հայտարարությունը, որը օրերս արեց նաև այցելելով Լաչինի սկզբնամաս, անհրաժեշտ է միջազգային խաղապահների մեխանիզմ, որը թույլ կտա ապավել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքներն ու անվտանգությունը։ Այստեղ խաղապահների մեխանիզմ ձևակերպումը բավական հետաքրքիր է, այսինքն արևմուտքը կարծես թե խնդրի լուծման առումով այլ պատկերացում եւ մոտեցում ունի, ինչը նույն Փաշինյանի մեջ բերածի կամ այն մեր քննարկածի հետ կապված որևէ հա ընդհանրություն չունի։ Կարծում եմ պետք է մի քիչ հետ գնալ եւ Հաագայի դատարանի որոշմանը մի անգամ նայել, տեսնել, որ այնտեղ որպես հիմնարար փաստաթուղթ ընդունվել է նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Այո։ Արցախյան կողմը բազմաթիվ խողովակներով ասել է, որ ինքը դեմ չէ որևէ տիպի միջազգային մեխանիզմներով ամրապնդված առաքելությանը, ինչպեսին էլ որ այդ առաքելությունը լինի, ինչ անվանում էլ այդ առաքելությունը ունենա, բայց ինչքան գիտեմ, արևմուտքը հենց այդ նույն Մարթու Բերանով նաև ասել է, որ ռուսական խաղապահ առաքելությունը գետնի վրա բավականին մեծ նշանակություն ունի եւ այս ֆակտորը պետք է հաշվի առնել։ Կարծում եմ արևմուտքը այդ ամենին չհաշվի առած ունի, որտեղ կոնկրետ էս պահին Միացյալ Նահանգներն էլի տարբեր խողովակներով ասել է, որ
Իրենք չեն պատկերացնում ակտիվ դերակատարում կոնկրետ ռազմական տեսանկյունից եւ չեմ կարծում թե իրենք իրենց այդպիսի խնդիրների առաջ կկանգնեցնեն, որտեղ տրամաբանական չի լինի, որ ռուսական կողմը հեշտ ու հանգիստ գետնի վրա իր ռազմական ներկայությունը կզիջի։ Նիկոլ Փաշինյանը այսօր եւս հայտարարեց, որ տեսնում են իրադրությունը շփման գծում, հա, սրելուն ուղված կոնկրետ գործողություններ Ադրբեջանի կողմից։ Իրավիճակն այս առումով ինչպիսին առաջնագծում Արցախում։ Տեսեք, այն որ ամսի 5-ից հետո, մարտի 5-ից հետո մենք մշտապես նոր սադրանքի ենք սպասում, սա բացարձակ ճշմարտություն է, բայց պնդել, որ հենց այս պահին լայնածավալ վտանգի առաջընք է դել չի ճիշտ։ Որոշակի նկատում եմ, որ հանրության շրջանում եւ ոչ միայն ներարցախյան, այլեւ հայաստանյան տեղեկատվական դաշտում այդպիսի հոսքեր են գնում, այո, կուտակումների մասին տեղեկություններ են, այո, շատ դեպքերում նույնիսկ հստակ կոնկրետ ֆեյք վիդեոներ են տարածվում 2020 թվականի դեպքերի այդ ժամանակահատվածից վիդեոներ եւ ներկայացում են, որպես թե հիմա այդ ամեն ինչ տեղի ունենում։ Դժվարանում եմ պատասխանել, թե ինչպիսի շահեր են հետապնդում նման օրինակ տեղեկություններ տարածողները։ Կարող եմ միայն նշել, որ որոշակի սադրանքներ ադրբեջանական կողմից սպասելի են, բայց միաժամանակ նաեւ իրավիճակը, որը, քանի որ Ադրբեջանի ստրատեգիական վերջնական նպատակը հայաթափումն է, սադրանքները մշտապես օգտագործվող գործիք են իրենց համար եւ նրանք երբևիցե այդ գործիքից չեն հրաժարվելու։ Բայց լայնածավալ պատերազմի վտանգ ամենայն դեպս այս փուլում ես չեմ տեսնում։ Իսկ Արցախը, Արցախի իշխանությունները պատրաստ են նման վատագույն սցենարի։ Տեսեք, սա բազմաշերտ հարց է դուք տալիս, մենք ամենայն դեպս կարող ենք պատասխանել, թե ինչին պատրաստ չենք եւ ինչ գոյություն, ինչ ընտրություն կա մեր առջեւ։ Մեր առջեւ կա դրված Ադրբեջանի կողմից այս պահին դրված սև ու սպիտակի բաժանված ընտրություն, որտեղ մի կողմում այդ բառը նույնիսկ չեմ էլ ուզում տալ, բայց ստիպված եմ տալ, իրենց կողմից առաջ քաշած ինտեգրման կուրսն է, մյուս կողմում դրան ընդդիմանալը։ Հիմա եթե այդպիսի կոնտեքստում է դրված հարցը, տրամաբանական է, որ Արցախյան կողմը ընտրելու է ընդդիմանալու տարբերակը, սա նույնիսկ չի էլ քննարկվում, բայց միաժամանակ նաև Արցախյան կողմը տարբեր խողովակներով հասցրել է և Բաքվին, և Երևանին, և միջազգային հանրությանը, և Մոսկվային, որ մենք պատրաստ ենք քաղաքական բանակցությունների, պարզապես դա պետք է միջազգայինորեն ֆիքսված լինի և որոշակի հարթակ լինի այդ հարթակում բանակցելու համար։ Նույնիսկ մենք պատրաստ ենք նաև առանց այդ հարթակի տեխնիկական հարցերի վերաբերյալ խոսակցություններին, որում մինչ այդ մենք այդ հարթակում խոսում ենք ռուս խաղապահների անմիջական միջնորդությամբ, այդ հարտակին էլ ենք պատրաստ, որտեղ որ պետք է քննարկվեն զուտ տեխնիկական հարցեր, ենթակառուցվածքների եւ նմանատիպ հարցեր, բայց ոչ երբեք քաղաքական հարցեր, որտեղ այդ հարտակը քաղաքական հարցեր լուծելու համար չէ։ Այսինքն մենք այնպես չի, որ ծայրահեղ դիրքերից ենք հանդես գալիս, այլ բավականին կառուցողական եւ տրամաբանական դիրքերից ենք հանդես գալիս։ Տեսեք, Արցախը նաև անդրադառնալով Բաքվի վերջին առաջարկին, հա, թե Բաքվում պետք է հանդիպեն, կազմակերպեն հանդիպում իրենց ձևակերպում Ղարաբաղի ներկայացուցիչների հետ, իհարկե Ստեփանակերտը բավական հատու հայտարարությամբ պատասխանեց, բայց ի՞նչն է հետաքրքիր, հա, այստեղ, որ Ադրբեջանը մի շատ վտանգավոր խաղ է փորձագետների խաղում, ցույց տալով միջազգային հարությանը աշխարհին, թե մենք կառուցողական ենք, մենք թեպետ Արցախի նախագահ հայտարարեց, որ վերջին ագրի լեզվով են խոսել, հա, արցախցիների հետ, բայց մենք առաջարկում ենք հարթակ երկխոսություն, բայց Արցախը հրաժարվում է դրան։ Սա խայծ է, որը Արցախը, Ստեփանակերտը չի կարող ըստեյության, հա, այսպես ասած, կուլ տալ։ Այս ինչպես պետք է պայքարել նաև այս հիբրիդային գրոհների դեմ։ Կարծում եմ մենք ամեն ինչ անում ենք ցույց տալու համար, նաև ինչու համար ես ասացի, որ մենք կառուցողական ենք տրամադրված եւ այդ կառուցողականությունը արտահայտվում է հենց մեր հայտարարությունների մեջ, ընդ որում մեր հայտարարությունների
Բովանդակությանը համաձայնի նաև միջազգային հանրությունը, որտեղ իրենք նույնպես ասում են, որ պետք է Ստեփանակերտի և Բաքվի միջև քաղաքական այնպիսի հարթակ ձևավորվի, որը պետք է լինի միջազգային որոշակի մեխանիզմների ներքո. Այդ տեսանկյունից Արցախյան կողմը հանդես է գալիս միջազգային իրավունքի դիրքերից և որևէ կերպ ադրբեջանական կողմը չի կարող այս մեր կողմից այս վարած կուրսը ներկայացնել այնպես, ինչպես ինքն է ցանկանում. Կարծում եմ նաև Հայաստանի Հանրապետության կողմից, ձեր կողմից նշած այդ վարչապետի վերջին հանձնարարականները նաև այդ ադրա համար են կատարվում, որպեսզի ցույց տան նաև ցույց տրվի մեր կառուցողականությունը. Տրամաբանական է, որ Ալեռնային Ղարաբաղը միջազգային իրավունքի տեսանկյունից սուբյեկտ չէ, և մենք շատ դեպքերում չենք կարող օգտվել այն հնարավորություններից, ինչ հնարավորություններից, որ կարող է օգտվել ճանաչված Հայաստանը, և կարծում եմ, որ այս փուլում առնվազն դիվանագիտական հարթության մեջ Հայաստանը ավելի լավ դիրքերից է, և Լեռնային Ղարաբաղը ավելի լավ դիրքերից է հանդես գալիս, քան թե Ադրբեջանը։ Պարոն Աղաբեկյան, ես պատահանի որոշումից միջև վերջին հայտարարություններ, այսինքն որևէ աշխարհակահաղաղական կենտրոնի կողմից դուք չեք կարող բերել այս պահին մի հայտարարություն, որտեղ նշված լինի, որ Լեռնային Ղարաբաղից ապակառուցողական տրամադրված է։ Ես պատահական չտվեցի այն հարցը, թե արդյոք Արցախը պատրաստ է նման վատագույն սցենարին, որովհետև այն գործընթացները, որոնք այս օրերին տեղի ունենում Արցախի ներքին կյանքում, կարծես թե այդ մասին համենայն դեպս խոսում են, ես նկատի ունեմ, երբ որ Արցախի խորհրդարանը առաջին ընթերցմամբ երկընդունեց համայնդրական փոփոխությունների նախագիծը, հա, որ ըստ էության ֆորս մաժորային իրավիճակներում հնարավորություն է տալիս երկրի խորհրդարանի նախագահ ընտրել, սա դիտարկենք այդ նախապատրաստվել, պատրաստվել, ոնց ուզենք այդ անունը կարող ենք տալ այդ գործընթացի մեջ։ Կարծում եմ սա այս կոնկրետ սա կտրված առանձին գործընթաց չէ, սա ընդհանուր գործընթացի մի մասն է, սա process է, այս process-ը կարելի է անվանել, որ ելնելով ստեղծված իրավիճակից մենք որոշակի քայլեր ենք իրագործում մեր իմունիտետը բարձրացնելու համար, սա այդ ուղղությամբ կատարված հերթական քայլն է երկրում հնարավոր սահմանադրական ճգնաժամից խուսափելու համար, պարտադիր չի, որպեսզի քո հետ դժբախտությունը կատարվի և հետո նոր լուծումներ փնտրես, կարելի է նախորոք ապահովագրել քեզ այդ խնդրից և դրանով մեկ քայլ առաջ լինել։ Իսկ Արցախում այս պահին ներքաղաքական խմորումներ կան, թե հանդարտվել է իրավիճակն, ինչպես ասում են։ Որոշակիորեն կոնկրետ այս պահին կարելի է ասել, որ հանդարտվել է, հաշվի առնելով նաև արտաքին քաղաքական որոշակի զարգացումները, կապրենք կիմանանք, այս պահին կոնկրետ ավելի հանդարտ իրավիճակ է։ Այսինքն արտաքին մարտահրավերներին դիմակայելու պարագայում համենայն դեպս կարող ենք ասել, որ կա փոխհմբռնում Արցախի քաղաքական, հա, միանշանակ։ Եվ քանի որ անդրադարձանք համանդրական փոփոխությունների նախագծին, ես սոցիալցային էջերում մի քանի հարցադրումներ եմ հանդիպել, ես ուզում եմ հնչեցնել, տեխնիկական գուցե դրանք թվան, բայց բավական ուշագրավ են, թե օրինակ նախագահի թեկնածուին ով է առաջադրելու, հա, արդյոք համանդրական մեծամասնությամբ ընտրվելու եւ այլն եւ այլն, այս տեխնիկական հարցերին կարող եք պատասխանել։ Մեր կապը ցավոք ընդհատվեց, ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, կապեի հաստատել Ստեփանակերտ և զրուցում էի Արցախի ազգային ժողովի պատգամավոր, արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Արամայիս Աղաբեկյանի հետ, այս պահին պարոն Աղաբեկյանը կրկին կապի մեջ է, լսում եք ինձ պարոն Աղաբեկյան։ Այո, մենք կապի հետ մշտական խնդիր ունենք եւ դա, հա, փոխհմբռնումով ենք վերաբերվում, նաեւ բնականաբար իմ վերջին հարցը գուցե նորից կրկնեմ, համանդրական փոփոխությունների հետ կապված մի քանի տեխնիկական հարցեր են հնչում սոցիալական ցանցերում, դրանց հուսով եմ դուք կպատասխանեք, կապված թե օրինակ այդ ֆորս մաժորային իրավիճակում ով է առաջադրելու նախագահի թեկնածու, արդյոք համանդրական մեծամասնությամբ է ընտրվելու, թե ինչ իրավիճակ, այսինքն տեխնիկական առումով կարող եք այս հարցերին պատասխանել։ Տեխնիկական առումով այնինչ որ կա, դա կոնկրետ այդ փոփոխությամբ չի կարգավորվում, այդ փոփոխությամբ կոնկրետ
Կարգավորվում է, որ ազգային ժողովը կարող է նախագահի նախագահ ընտրել նախագահի բացակայության դեպքում։ Մնացած հատվածը արդեն մինչ այդ կարգավորված է եւ հղում է հենց այդ տեղը։ Նրանք այդ բոլոր հարցերի պատասխանը կարող են այդ կերպ գտնել։ Այսինքն ցենզային մակարդակով մնացած ամեն ինչ հենց այդ տեղը։ Եվ բացի դրանից կարծում եմ կա երկրորդ ընթերցման փուլ, կա առաջարկությունների փուլ եւ քաղաքական կուսումների միջոցով, որոնք որ պարլամենտում ներկայացված են, կարող են իրենց առաջարկությունները ներկայացնել, թե պարլամենտում փաստացի ազգային ժողովում ներկայացված քաղաքական ուժերը հենց ժողովուրդն են ներկայացնում եւ այդ եւ փորձագիտական շրջանակները եւ բոլոր մտահոգ շրջանակները իրենց միջոցով կարող են այդ բոլոր փոփոխությունները ներկայացնել։ Շնորհակալ եմ այս հնարավորության եւ հարցազրույցի համար, պարոն Աղաբեկյան, մեր դիտողներին ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ Ստեփանակերտից մեզ էր միացել Արցախի ազգային ժողովի պատգամավոր արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Արամայիս Աղաբեկյանը։